Բարև ձեզ, սարգելի հետևորդներ, շարունակում ենք մեր հերթական հաղորդումը։ Մինչ բուն հաղորդման անցնելը, կխնդրեմ ձեզ, բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, սեղմեք զանգակ, դրեք լայք, ինչպես նաև կարող եք կիսվել ձեր ընկերների, բարեկամների, բարձր դասանի երեխաների և ուսանողների հետ, քանի որ իմ հաղորդումը զարգացնում է վերլուծելու և տրամաբանելու ունակությունը։ Հիշեցնեմ ձեզ, որ ես չեմ պատկանում ոչ մի քաղաքական կուսակցության, իմ պատկանելությունը Հայաստանն է։ Եվ սկսենք այսօրվա հաղորդումը Հայաստանից, ինչպես միշտ։ Հրեմն ամենաառաջին ուզում եմ առադառնալ երեկվա Արթուր Չախոյանի ձերբակալությանը, որ ինձ ուղարկեցին, տեսա, որ վրացական համարներով մեքենայով են այդ մարդուն տանում ոստիկանները։ Ուզում եմ հատ հարց տալ, Հայաստանի Հանրապետությունում վրացական համարներ ով իրավունք ունի ունենա, միայն Վրաստանի քաղաքացիները։ Ոստիկանությունը, որը պետք է պաշտպանի ժողովրդի իրավունքը, ինքն է այդ օրենքը հաստատել, որ վրացական համարի համար հաստատ մատուգանք շտրաֆ։ Ոնց է ինքը մարդուն տանում վրացական համարով։ Օրինակ ես էլ եմ, այդ տղեն էլ է ճիշտ ասում, չեմ նստի։ Այսինքն ես ինչ գիտեմ, դու պետական մարդ ես, թե հանցագործ ես, ինձ տանում ես սպանես, ու կարող է հանցագործները իմի տարել են, սպանել են։ Ինչ, եթե մարդուն առևանգում են ոչ պետական նշանով, ոչ ֆրեն միգալկով եւ այլն, կամ վրացական համարով, թեկուզ միգալկը ամեն ինչ լինի տարբերանշան, լինի կեղծ ոստիկանի հագուստով, ես ինչ իմանամ ովը։ Այ քեզ բան։ Սենց օրենքի խախտում կա պետության համար։ Ես նմանացածը չեմ ասում, որ միլիարդավոր օրենքներ է խախտվում։ Հիմա հերթով կարա դառնա մի քանի հարցի։ Իսկ հայտարարությունը երբ պետք է պրծնի։ Արդեն այն տպավորությունն է, որ դու կարա զգաս գերմանական համարով մեքենայով, ասես ոստիկանը, մեկի ձեռները կապես նստած, տանես մի տեղ խեղտես, ոստիկանի հագուստ ոչ մեկ տեր չի լինի, հագուստ հագնես տեր չի լինի, բա 24 ժամից ավել ժամանակ անց է, չեք գտե, դուք այդ որ ոստիկանն է վրացական համարով մարդ առևանգում։ Ասեմ հաջորդ լուրի, որը էլի կրկին անգամ Հայաստանին է վերաբերվում ու շատ ծանր խոսքերի հետևանքա, որը բառացիորեն ինքը խախտում է իր խոսքը, ուզում ես ֆրեն քֆուր դիր, ուզում ես մեր քրֆի, ուզում ես այդ քրֆի, շոկոլատի տեղ ուտելա, ուզում ես ընտանիք քրֆի։ Նիկոլ Փաշինյան ասում է, վերացել է Հայաստանում գործ սարքելու ժամանակը։ Իրոք Նիկոլ Փաշինյան։ Հիմի Տարոն Չախոյանին ինչո՞ւ ասում են Տարոն ներողություն, այդ քո տեղակալն այն փնտին է։ Այս Արթուրը ինչա Չախոյանին ինչո՞ւ վածով տարակ։ Արտակ Սարգսյանի վրա սարքաճի գործ տալով։ Բգոն, քեզ գործ ա տվել, դու էլ սարքել ես Տաշնակի ու Քոչարյանից հետ ռուսների հրամանով։ Արմեն Բիլյանի վրա ով ագործվե Ժիրոենք եւ մնացածով Սերժով Բոլորով իրար հետ այդ մարդուն կողքելեք բերդ 25 տարի։ 25 տարի Սերժու տարեր տվե, դուք սարքի 25 տարի Ժիրոյի ու Վանի հետ, որ չէլի կեղտը։ Արմեն Բիլյանը մարդ չի սպանել, իսկ սպանողին դուք հանեցիք Ժիրոյի հետ փողը տվեք, այդ մարդուն հանեցիք ձեն չանելով, հələ ձեր դատական պրոցեսները շատ երկար են։ Նստացրել եք բոլորովդ կորնում եք խաղաղության խաչմերուկ, խաղաղության խաչմերուկ, ընդեղ է Ռուբեն Ռուբինյանին եք ուղարկել Թուրքիա, Էնիա բացատրում են գելա Թուրքերի ոտը, ախր դուք երկու ազգ եք, տարբեր մի ազգ երկու պետություն չեք։ Ուրեմն ես կարճ ասեմ սա, մոտավորապես ես հեսա մոտավորապես ձեզ ասեմ, դուք պատկերացնեք, բոլորի թե տեղելա մի հատ աշխատող, որ միշտ ինքը թամբալա, չի ուզում գործանի, անընդհատ փորձում է առաջարկներ մտցնի, որ միայն իրեն օգուտ լինի։ Ես այսպեսի աշխատող ունեցել եմ Կիևում։ Իրան ասում ես, աշխատի անընդհատ գալիս է, կարանք սենց անենք, որ հեշտ լինի, կարանք սենց անենք, որ հեշտ լինի, կարանք սենց։ Դու մի քան անգամ զգուշացնում ես, հետո սկսում ես ջղայնանալ միանգամից ուղարկել իր գործի տեղը, հետո մի քանի անգամ էլ ես զգուշացնում, ջղայնանում ես ու ստիպված գործից անում ես, որովհետև քեզ արդեն ներվայնացնում է այդ մարդը, ինքը չի աշխատում, անընդհատ գալիս է, սենց անենք ճիշտ կլինի, սենց անենք ճիշտ կլինի, դու հասկանում ես, որ Ա ինքը աշխատող չի, Բ ինքը ընդհանրապես գործից չի հասկանում և Գ ամեն ինչ անում է, որ իրան հեշտ լինի։ Հիմա նույնը Նիկոլ Փաշինյանի թիմես կիսագրագետ կամ անգրագետ խաղաղության խաչմերուկ ձևակերպումը։ Ձևակերպումն է, դուք չեք տեսնում, որ ձեր խաղաղության խաչմերուկը ձեր տված է հիմարությունը։ Ոչ մեկին պիտանի չէ, չկա աշխարհում մի երկիր, մի մարդ, որ դրած խոսում եք, որևէ մեկին պիտանի լինի։ Ես Նիկոլ Փաշինյանի կա ապագա ապագա կամ բարերը բացատրեցի ինչա նշանակում։
Դու մեռնելու ես, դու ճարչուն ես, ինձից հետո ես եկի, ես մեծն եմ, դու փոքր ես, ես կապրեմ, դու կմեռնես։ Դա փիլիսոփական ձևակերպում էր Ալբերտ Այնշտայնի, որը կարող եք բացել ձևակերպումները նայել, տեսնել։ Պետք է ունենաք նաև փիլիսոփական փոքր գոնե կրթություն, որ հասկանաք ինչի դիմաց ինչ ասվի։ Հիմա նույն բանը ասում եմ սրա համար, խաղաղության խաչմերուկը ձեր ու՞մ ապետ։ Չեք տեսնում ոչ Թուրքիի ապետ։ Դուք պարտվել եք, դուք գնացել եք, չոքել եք դեմները։ Էրդողանի ոտի բութ մատի տակի կեղտը լեզվով հանում եք, հետևով եք գնում Թուրքիա։ Ռուբեն Ռուբինյանը դե ինքան ամնացել ձենը բարակացրել են, օգտագործել են, Նիկոլ Փաշինյանին օգտագործել բարակացրել են, և Նիկոլի թիմը բոլորը բարակել են Թուրքիա։ Բարակցրել են ձեր ձենը, դարձրել եք բան սոպրանո երգիչներ։ 10-ը վերածննդի ժամանակաշրջանում Իտալիայում տղաների, որ մինչև չափահաս դառնալ 15-16-ից կարտում էին, որ իրենք ամենաբարձր նոտայի վրա երգեն։ Հիմա ձեզ Թուրքիայում տենց են արել, որ բոլորդ կրկռում եք։ Բարակ ցենով։ Ինչ եք ուզում բացատրել, ասում եք դուք չեք հասկանում, մենք ձեր լավն ենք ասում, սա մեր լավն ասում։ Արա ձեր լավը, ամբողջ Թուրքիա ու Ադրբեջանն են ասում, ձեր լավը, մեզ պետք չի ձեր խաղացան խաշմանքը։ Մեզ չափրելնա պետք։ Հիմա ելնել եք, ես ուզում եք ցույց տալ Եվրոպայով, ՄԱԿ-ով, աշխարհի ժողովրդին ու Հայաստանի դեգեներատներին, ցույց տակ, որ դուք ինչ որ բան եք արել։ Եթե կա դեռ նա, այն որ մի հատ նկարիչ, ես անունը չտամ, իբր իրեն նկարիչ էր համարում, դե բնականաբար պատկասեք ինչ ճկարքի նկարիչ է, մի հատ արևածաղիկի սել նկարել էր ու խփել էր պատին իր տան մեջ։ Ու հիանում էր, ասում էր, ես եմ նկարել, մի հատ սել, մի հատիկ արևածաղիկի սել նկարել էր, ասում էր, տեսեք ինչ եմ նկարել։ Ու պատկասում եք ոնց նկարած կլին, ոչ թե բնականի մոտիկ, այլ սովորական խզբզանք էլի, միացես է մշի հատիկ, հա։ Հիմա նույնը ձերն է, դուք նկարել եք մի հատ արևածաղիկի հատիկ, որը ոչ մեկին պետք չի տարածաշրջանում, կատեգորիկ։ Որովհետև թուրքը հողն է ուզում, ինքը գիտի ինչ է ուզում։ Այդ բարակ միջանցք տաս, Զանգեզուր տաս, նույնիսկ Սյունիք տաս, ինքը չի կարողանալու, դա ռուսական ծրագիր, ինքը չի կարողանալու իշխի, միջին, ասիայի եւ առաջ, որովհետև ռուսի հետ է, չի լինելու դա։ Դա դու ինքդ քեզ ես խափում առաջինը, Նիգոլ և քո թիմ, խափում եք ինքները ձեզ, իբր գործ եք արել, լուրջ դրել եք, քարտեզ եք տպում, բա որ այդ խաղաղության պայմանագիրը տես քարտեզով եք տպում, բա Հայաստանի քարտեզ ինչի՞ իր կոնֆետի թղթից կտրե, ոսկեգույն վեր ձեռվեցի սիասիա, բարձվաշենի մասին խոսա, հա ես է մի կտորը, մոռացել եմ, այդ կտորը կորցրիր գնաց, հողերը տվիր կորցրիր գնաց։ Հասկանում եք, բոլորը պատրաստվում են ընտրության, սա քարոզարշավա, որտեղ ընդամենը ամիս ու կեսից սկսելու են իրար փրթելը, դերասանություններ անել, իրար գործից անելը։ Ոնդե մեկը ասում է, բանը, պետք է խլեն, բանը, էլեկտրոցանցերը խլեն տաշիրի սամոյից, կապիկություններ, բայ, բարձրացնում են, բայ, սամոյից չխլեն։ Սամոյից ով կարա խլի, ասելը, հա՞։ Սամոյից խլել նշանակում է Պուտինից խլել, իսկ կապիկություն է մեծ։ Էն է Նիկոլը։ Նիկոլը չի կարող իր յենթակային հանի հանցագործության համար նստստնին բերդ, բոլորին ասում է, հելեք գնացեք, լավագույն դեպքում ազատում է գործից։ Մի հոգի է եղել, որ գործից ազատելով բերդ հանստացրե, այդ եղել է Թաթուլ Ասլիկյան Ասոլյանը, ինչա, այդ Ասյոլն է նստացրել Ռուսաստան, որ իր կոշիկի կեղտի, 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 կեղտներ։ Ինքը ոչ էս Բաղրամյանին հաստա գլուխ էներգետիկայի նախարար Գարեգին Բաղրամյանը, որ բանի բաժանախն է, դու ասա, այն ոչխարի կրիմնաշիա ճիկիստ, ինչ էր անունը, Վանեցյանի, ոչ Քոչարյանի ստուկաչ ու շպակլյակ շակալ բանին, սկի Քարամյանին չնստացրեց։ Բա միլիարդների գործ, ասում եք, մենք չենք սարկում, մենք բռնում ենք, բա սարկած մարդիկ բերդն են, չսարկածները դուրսն են։ Խայտառակություն է։ Որին նայում ես ապրանքա, խաղաղության խաչմերուկ։ Ինչ խաղաղության խաչմերուկի մասին է խոսքը։ Կարակ որևէ մեկը ինձ ասեք։ Ինչ խաչմերուկի մասին է խոսքը։ Որն է այդ խաչմերուկը։ Որը։ Այն, որ ոչ մեկ չի ուզում լսի։ Այսինքն էլ հարիֆացնում ժողովրդին, խափում իրանց ուզած ասում, իրանց կարճխելքով գնում են զղկտվելու բոլոր այդ գործանում։ Հայաստանում մինչև իմի մի օքի նստած չի, սպանություններ են այդքան լինում, բոլորին ազատել են, բայց մարդիկ խաղաղության խաչմերուկ են ասում, ասում Հայաստանում վերացել է գործտալու վաղը ժամանակները, բայց որ գործտալու ժամանակները վերացել է, իրեք մարդու անուն տվեց, ինչ են բերդը։
Ինչ են հիմա վերթը։ Ինչ են հիմա մարդիկ պատիժ կրում։ Կալանավորված են կամ տնային կալան կամ Բիլյան Արմենը ինչի՞ է միջև հիմա փակված։ Ում հրամանով։ Ում հրամանով, չէ՞ որ 8 տարի էր Սերժը տվել, 8 տարին անցել է այդ մարդը վաղուց։ 16 թվից միջև հիմա 9 տարի ալ, 10 տարի, բանը 8 տարին անցավ արդեն այս տարի։ 25 տարի կողքիք, ինչի՞ ձեր կեղտերը որ չերև, ա՞ որ փայեք եղա ամեն ինչ։ Բոլորի համար պատասխան եք տալու, ես ասել եմ ու կրկնում եմ։ Հաջորդ հարցը, ինչի՞ ուզում եի անդրադառնալ Հայաստանից, դա ԵՄ-ը ներկայացուցիչն է Հայաստանում, Մարագոն, նոր նշանակված, որ ասում ենք ստիպելու ենք Հայաստանին ու Վրաստանը, ոչ թե ստիպելու ենք, այլ գործողություններ ենք կատարելու, որ երկուս իրարը ինտեգրվեն Եվրոմիության մեջ։ Սա իհարկե շատ լավ լուր է, եւ հենց այնպես չեն եք այս մարտիկ անընդհատ ասում են, որովհետեւ Վրաստանում վիճակը բավական լարված է, հաղորդման երկրորդ մասում կպատմեմ Վրաստանի մասին եւ միջազգային լուրեր։ Կմիանանք մի քանի վարկյանից։ Հաղորդման այս մասում ուզում եմ անդրադառնալ միջազգային լուրերին, որը բավական հետաքրքիր է։ Հիմա ձեզ կներկայացնեմ Վրաստանում տեղի ունեցող դեպքերը եւ մեր հարևանների հետ կատարվող դեպքերը։ Նախասեմ ամենաառաջինը թեթևելի ուրախություն, քանի որ մեր ցանկացած թշնամու անհաջողություն դա մեր համար լավ է։ Ֆրանսիան embargo է դնում, փորձում դնել արդեն Իսրայելի զենքի վրա։ Մակրոն ասաց, որ եթե Իսրայելին embargo դնենք, պատերազմը շուտ կավարտվի։ Սա մեկ շատ լավ լուր է, Իսրայելը փրփրած է, ոնց թե Ֆրանսիան եկել էր ինձ օգնելու, հիմա հայտարարում է, որ embargo եմ դնելու։ Ամենահետաքրքիրը, ինչի մասին ուզում եմ խոսել, սա Ադրբեջանի հիմիկվա պետության իրավիճակի մասին է, եթե դուք ուշադրություն եք դարձնում, Ադրբեջան պետությունը ոչինչ չի անում, ուղղակի ինքը հենց այս պայի դրությամբ պատմա բոլորի լուրերը, ինչի, որտեվ իր մոտ կա խնդիր, միանշանակ, ինքը պատասխանունի տալու, միանշանակ, ինքը չի կարողանում արևմուտքի հետ խոսալ, միանշանակ, իր ապրանքը չի ծախվելու, միանշանակ, ինքը ում է տա խոսում Ռուսաստանի, Թուրքիայի եւ Աֆրիկայի երկրների հետ, ինչպես երևում է ինքն էլ Պուտինի հետքերով, այնտեղ Բուրկինա Ֆասո, որի 23 միլիոն բնակչության բյուջեն իրար հետ 400 միլիոն հազիվ լինի, պատյասիք չէ, 23 միլիոն, 400 միլիոն, ասենք ես իմ Զիմբաբվե, որտեղ բռնապետ տերը, այն որ Երևան կանգնած տեղը միզում ա վրեն, ասում են, չի միզում, էտի հուզվում ա, որ բանը լսում ա իր երկրի հիմնը, ծիծաղալու մարդիկ եւ այլն։ Թող լինի, բանը Կոմորյան կղզիների իսլամական հանրապետություն, որի 600,000 բնակիչը չգիտեն օրվա հացը ոնց առնեն, երեխեքին ծախում են լողանալով, մի հատ ես իմ Փեդի վրա մի քանի տասնյակ կիլոմետր ուղարկում են ֆրանսիական մաս, մայորա կամ մաուտե մասը, որ կարողանան այդ մասում, մայորե մասում փորձեն բան անել, աշխատել, փոխտան ընտանիքը ապրել։ Այս Ալիևի հոգեբանությունն է եւ անընդհատ ներկայացնելով, որ իրենք պիտի հաղթեն ամեն ինչը վերցնեն, սա է բնականաբար Նիկոլ Փաշինյանի ստրկության հոգեբանությունն է, հիմա ես կասեմ ինչի համար, նաեւ որ այս գործողություններն է, բայց իրականում տնտեսությունը խայտառակ վիճակում է, իրենք էլ են շատ բան արձանագրում, ինքնասպանությունները, հիվանդանոցների փնթի վիճակը, վիրուսների տարածումը եւ այլն։ Ուրեմն հատուկ ծառայությունները Իսրայելի եւ մնացած երկրների, ներողություն, ոչ Իսրայելի, մնացած երկրների տեղեկացնում են, որ Իսրայելը հնարավոր է օգտագործի քիմիական զենք պատերազմի մեջ։ Իսկ ես ոչ թե մտածում եմ հնարավոր է, ես արդեն հավատում եմ, որ Իսրայելը օգտագործել է արդեն։ Մենք դրա հետևանքները կտնանք որոշ ժամանակ անց, որը կատարում աշխարհում ցանկացածից հետ ուտելով սնունդ, այդ սննդի մեջ գոյություն ունեն ինստիտուտներ, որոնք պատկանում են թե ճիզվիտներին, թե ջրուդ մասոններին, նրանք այդ սնունդի միջոցով մարդկանց թունավորում են, որը կարող է տամտկի հետամծածություն, սրտի կանգ, մահ, հիվանդություններ եւ այլ։ Սա միանշանակ ես ասում եմ, որ սա նոր չէ, սա վաղուց են անում։ Նոր պիտի անեն։ Բարձրաձայնում եք, որ ինչ արդեն կինում պրծելը։ Հա, հիմա հաջորդ հարցը ինչի մասին ուզում եմ խոսել, շատ հետաքրքիր է, այս հարցը վերաբերվում է Թուրքիային եւ Թուրքիայի քրդերին։ Ինչի համար էսը պիտի խոսենք, որովհետեւ նախ ես քրդերի մասին հազոր հաղորդում ունեմ, ես պատմել եմ ովքեր են քրդերը, որտեղից են առաջացել, ինչ հոգեվիճակ ունեն, ինչու է Իսրայելը նրանց պաշտպանում եւ ինչի հենց հիմա սկսեցին քրդերի մասին հսկայական բարձրաձայնել թե Թուրքիայում, թե մյուս տեղերում։ Նախ Քրդստանի պետությունը
ստեղծեցին Ամերիկայի ջհուդները, բնականաբար, շատ լավ ձևով, խորթային միությունն էլ պակաս փայտ չմնաց, որովհետև արագ այնտեղից հանեց Լուկոյլը, որը զբաղվում էր նավթով, հանկարծակի չգիտես ինչի պարտվեց ու խորթային միությունը Ռուսաստանը, այսինքն զորք չհանեց դեմները, ավելի ճիշտ Ռուսաստանը, հանձնեց Իրաքը, հետո էլ ասաց, վայ, մենք ձեր հետ պիտի պայմանավորվենք. Եվ այնտեղ ստեղծեցին քրդական ինքնավարությունը, որի ամեն ծնված երեխանի համար, երեխայի համար ջհուդները ամիսը միանավակ 9000 դոլար փող են գցում Իսրայելի բանկը, որ 18 տարեկան դառնա Ստանը։ Եվ հրեաները տեսնելով այդ տարածքում իրենց գործողությունները, քրդերին համարել են իրենց եղբայրած, քրդերը էշեշ ուրախացել են։ Դե խաշնարած ժողովրդից ինչ եք ուզում սարի վրի մնացած մարդ, որին օգտագործել են բոլորը, մարդ, որին օգտագործել են հայկական եղեռը նաև թուրքերը, և դրանից հետո 1935 թվականին դերսի մի դեպքերից հետո Անգլիան զորքերը զենքը տվեց և ասաց կռվեք իրար թե։ Հիմա, որևէ մեկը, եթե ուզում է համարի, թե քուրդը մեր բարեկամ է եւ այլն, ես կատեգորիկ դեմ եմ, քուրդը բարեկամ չի, քուրդը միշտ է գործիք ա եղել։ Հիմա գնում ա Թուրքիայում այդ տարածքների վրա քուրդ կապրի ֆեդերացիա, կոնֆեդերացիա, անընդհատ խոսում են այդ մասին, ասեմ ձեզ, որ ցանկացած դեպքում ես վերլուծում եմ մարդկանց ասասները, իրենց ստուդիաներում խոսասները եւ Թուրքիայում կատարվածը, ցանկացած դեպքում քրդերի ինքնավարությունը հայկական տարածքների վրա, որ իրանք ընդհանրապես հայերին չեն ընդունում, սա գիտեք ինչ ա, սա նշանակում է, որ ես ձեր տունը վերցնեմ ու նվերտամ մի հատ ուրիշ մարդու։ Դուք ասես այդ մարդուն ասես հելիմ տունն ասես ինձ նվեր են տվել կամ գնել եմ ես։ Էս էլ չեկը։ Ով ումից ես գնել, ադիճես, դու ասես չէ, իմ տունը, դու ասես ախպեր։ Ես քեզնից տուն եմ խլել։ Չէ։ Ես փողով գնել եմ, դու գնա տիրոջը բռնի։ Նույն այդ վիճակն է, նույն այն ինչ որ արել են ռուսները Գերմանիայի հանդեպ։ Իրենք գրավել են Լեհաստանից 3 մարս, կպցրել են Բելոռուսին, Գերմանիայից 3 մարս գրավել են, տվել են Լեհաստանին։ Հիմա նույն պատմությունն է գալիս։ Քրդերը, որոնք փորձում են իրենց ընդհանրապես քրդերին ատում են բոլոր արաբական ազգերը, ինչպես նաև պարսիկները, չնայած որ էթնիկ պարսկյան են խոսում, բայց բոլորը փորձում են իրենց օկտին օգտագործել։ Քրդերն ասում են, մեզ փուճուրը պետք չի, մեծ Քրդստան է պետք։ Բնականաբար թիկունքը ով է կանգնած, սա մենք տեսնում ենք, թե ԱՄՆ-ն, թե ՆԴ-ի ջունդները, թե Իսրայելը։ Իմիջալը ցես պայի դրությամբ քրդերը շատ ուժեղ զինվում են Ամերիկայի կողմից, շատ ուժեղ, ամերիկյան զորքը իբր թե դուրս է գալիս Իրաքից, տեղավորվում է քրդական մասում, որտեղ զենքը շատ ազդում են։ Թուրքիայում լինելու է կռիվ միանշանակ։ Ինչ կարգի կռիվ է լինելու, բարերով չեմ կար ասեմ, ավեր, հա, ինչքան Ուկրաինայի չափ, չէ, ավելի շատ, Աֆղանստանի չափ։ Ինչի՞, որտեվ թուրքերը գնալով են խաղի մեջ, որ ինչպես Ալիևը մոռացավ, Էրդողանը հերթական անգամ մոռացան ջհուդների այդքան օգնությունը, չնայած լինելով Սորոսի ամենամոտիկ ընկերը, փորձում են ցուցադրաբար թեկուզ Իսրայելին փակել, խփել, տալ, ձերբակալել, տալ էսաներ, ջհուդներն էլ իրենց պատասխանն են տալիս, դրա համար սկսել են ջհուդական հերոստատեսությունը նայե, վերջին մի շաբաթվա ընթացքում սկսել են բավական շատ խոսել հայոց եղեռնի մասին, կուտ տալ հայերը մեր եղբայրներն են, չէ, մենք ձեզ եղբայր չենք, դուք մեզ եղբայր չեք կարող լինել, որտեվ եղբայրը չի գնում ուրիշ երկրների զորքի միջոցով կոտորել տալիս իր եղբոր ընտանիքը, մենք այդպեսի բաներ չենք կարել, տենց եղբայր մեզ պետք չի, դու քեզ եղբայր եղի, որ հիմա կոտորում ես քո ազգին, մեզ եղբայր մի եղե, դու ում եղբայր ես լինում, այդ երկիրը կանդվում։ Հիմա ինչ վերաբերում է Թուրքիայի մարդը համարը, ես անել եմ 1844 թվականի, 1844 թվականի Թուրքիայում ապրել է 10 միլիոն մարդ, որից 5 միլիոնը եղել է քրիստոնյա, որից 2.5 միլիոնը եղել է հայ, 2 միլիոնը եղել է հույն, 500-ից 600 հազարը եղել է ասորի։ Կոտորածի ընթացքում, եթե ձեր ասած թիվն է ոչ թե 3 միլիոն, 1.5 միլիոն հայ են կոտորը, չմոռանանք, որ թուրքերը արդեն մտել էին արևելյան Հայաստան, ոչ մեկ թող չասի, թե այդտեղ կոտորած չեն արել, Գյումրու 25,000, 30,000, 60,000 թե ինչքան էր բնակչության, կեսը փախավ, կեսին կոտորին, կեսին բռնավարեցին, կեսին ստրուկ տարան, ստրկության տարան, հարեմ տարան։ Ինչի՞ եք միայն մտածում այդ Հայաստանը ին մտել, Նախիջևան 30,000 միայն Շուշիում են կոտորը, Շուշին Կովկասի 3-րդ քաղաքն էր իր մեծությամբ, Շուշին ու Թբիլիսին իրար չափ էին, ներողություն Բաքու, Բաքուն 70,000 էր, Շուշին 55,000 էր, Թբիլիսին 120,000 էր, ու բոլոր այդ 3 քաղաքներում բնակչության մեծամասնությունը հայեր էին։ Եվ ես կոտորածների ժամանակ, որ այդպիսի թիվ են ասում, 3 միլիոնը սա լրիվ համապատասխանում է իրականությունն է։ 3 միլիոն, 5 միլիոն ապրում էին Թուրքիայում, բա մնացած տեղերը, որ իրանք մտան կոտորեցին։
Բակոխտի երկրները արաբները որ փախցրեն պահեցին Հունաստանի կողմը, կղզիների կողմը, ռուսական սահմանի կողմը, Հայաստանի մեջ։ Ինչի այդ տարի ցրտից դրա հետևանքը չի որ ցրտից ու սովից մահացան եւս 300,000 մարդ։ Այդ 300,000-ը հեչ։ Դե ամեն մի տեղից որ 100,000, 200,000, 300,000 գումարես, Շուշին ու Գյումրին իրար հետ խառնես, մոտապես 100,000 մարդ է մահացել։ Երկու տեղ իրար հետ 300,000 սովից 100,000 հետ եկավ հասավ 500,000 1.5-ին գումարեր արդեն 2-ս ոչ թե 1.5 մենք հենց մնացածը չենք հաշվում հետևից ընկնող Եգիպտոսում եւ այլն հայերին հալածելով սպանելով սովամանելով ներսը կոտորելով չենք հաշվում բայց եթե 1 միլիոն հայերին մնացե 5 միլիոն թուրքերին թուրքերի թիվը 5 միլիոնից այսօր ըստ իրանց դարրելա 60 միլիոն 12 անգամ է հայերը պիտի ավելանան քանի որ հայերի աճը միշտ ամուր է ցեղը մաքուր է եւ հայերը խեն կենթանի ավանում թուրքը մեռնում է 12 անգամ շատ 1 միլիոնից պիտի լինեն մենակ 12 միլիոն հայ բայց ծպտյալ հայերը եւ համշենները իրար հետ այսօրվա դրությամբ բռնում են ընդամենը 7 միլիոն 7.5 միլիոն Այսինքն 12 այնտեղ 5 միլիոնը բաժանում ես 12-ից ինչքան է լինում։ Եվս 500,000 մարդ։ 400-500,000, ահա, ես էլ քեզ արեց 2.5 միլիոն։ Չէ, բնական եմ հաշվում ես։ Այսինքն ցանկացած դեպքում այն որ փորձում են 1.5 միլիոնը դնելու, ասել հիմա էլ Նիկոլ իր թիմով փորձում են լրիվ թուրքական խաղալ ռուսական շպիոնը ջեուդական եւ ասում են որ այդպիսի բան չկա, ես իմ սկսում են քիչ-քիչ հայոց պատմություն չկա, մեծ հայք չկա, պատմական հայք չկա։ Դու չկաս ու չես եղել եւ ես ուզում եմ հիմա զուգահեռներ անցկացնել։ Հարց. Դաշնակցական պետությունը ամբողջովին ղեկավարում է ջուդների կողմից, դաշնակցական կառավարության կողմից, որոնք էլի նույն ձևի ջուդական ձևով հայաստանին վերացման են տանել։ Նիկոլ Փաշինյանը ի՞նչ անում։ Դուք ստացաք 75,000 քառակուսի կիլոմետր տարածք նվեր Անգլիայից։ Անգլիական զորքերը Հայաստանի սահմանը բրթեցին, հասցրեցին Էրզրումի Կարինի տարած։ Կարինի ճանապարհ։ Բացեք քարտեզը նայեք, լուր չկա այդ մասը։ Ուրա։ Այդ Սարդարապատը գովերքեցիք, որ դաշնակա եղե մեջը, հա, պաշտպանողը, բանը, բաշապարանը գովերքեցիք, գելի դաշնակ դերո, հա։ Խլի Ղարաքելիստան գովերքեցիք, ձեր պետության անունը հանեք։ Բա կարսը, Սարի Խամիշ, մնացած Սուրմալու, մնացած տեղերը, ինչի իգդիր, միգդիր, ինչի չգովեցիք։ Ինչի չէիք գովում դրանք, ով ազատագրե դրանք։ Դուք չէ, որ դուք կլեք մի տող գրած կլնեիք։ Ինչի գրված չի։ Ինչի մի օր որպես բան չեք խոսում, որ գիտեք ինչ կա, մենք այսքան տարածք ենք ունեցել։ Ձեր խոսալը ինչի է փակված խորթային ու ջուդական այն չափանիշի մեջ, որ Հայաստանը եղել է այս տարածքը։ Այսպիսի ինքան պատմական բաներ կա, որ ապշենք։ Ապշենք, դուք ինչի դուրս եկաք դեմ Ստեփան Շահումյանի հայկական կառավարությանը, որ Բաքվում նստած էր, դուք գնացեք Բաքվի Մուսաֆաթի հետ գործողության, որ սպանեիք։ Հիմա ի՞նչ անում Նիկոլ Փաշինյանը, ասում է խաղաղության խաշմերուկ խաղաղություն, դուք Թուրքիայի հետ ի՞նչ էիք կնքում։ Ո՞վ էր պատչում Թուրքերին, Իտտիֆադին, Թալիաթին, Ջեմալին, Էնվերին, ո՞վ էր պատչում, դուք Պողոսներում։ Ո՞վ օգնեց, որ իրանք կան իշխանության, դուք։ Դուք այդքան տարի Թուրքի ջարդը տեսել էիք տարիներով, համիդ եւ ջոկատ ամեն ինչ թուրքերը դարերով հային ջարդել են, դուք այդքան միամիտ էիք։ Հիմա ինչ է կատարվում Թուրքիայում, նախ ասեմ ձեզ։ Շատ հետաքրքիր ու որակական մի այսպիսի ցուցանիշ է գրում Թուրքիայում։ Թուրքիայի բնակչության թիվը ասել են, որ բոլորովին ուրճացված է, բայց ռուսներն էլ սկսել են Թուրքիայի դեմ, դե բնականաբար ջուդի հրամանա, մինչև այդ ռուսները ասում էին քրդեր այդքան չեն։ Ռուսները գրել են, որ քրդերի թիվը արդեն 54 միլիոն է, որից 31 միլիոնը ապրում է Թուրքիայում։ Բերեք մի հատ մանրակրկիտ, թեկուզ 85 միլիոնի հաշվարկ անենք։ 85 միլիոնից հանում ենք 31 միլիոն, տակը մնում է ինչքան 54 միլիոն։ 54 միլիոնից հանում ենք Էրդողանի խոսքով, որ արաբները մեր երկրում արդեն 5 միլիոն են։ 54-ից հանում ենք 5 միլիոն, մնում է 49 միլիոն։ 49 միլիոնից հանում ենք 3.5 միլիոն զազա, հանում ենք 2 միլիոն չերքես, կեսը հանենք, լավ, 3 ու 2, 5 միլիոն։ 5 միլիոն հանեցինք, ինչքան մնաց 44 միլիոն, հա։ Դրանից հանում ենք 7 միլիոն հայն ու համշենը, ինչքան եղավ 44-ից 37 միլիոն։
31-37 միլիոն։ Այնտեղից էլ հանում եք ադրբեջանցի գնացած ռուսներ, ես իմ խառը ազգեր, մենակ ռուսների թիվի միջայլոց ասեմ ձեզ, միայն հարեմներում ուկրաինացիների ռուսների թիվը հասնում է 1 միլիոնի, իսկ ապրողների թիվը ևս 1 միլիոն, 2 միլիոնը սրանց հանենք, ինչքան մնաց 44-ից որ հանենք այդքանը, 42 միլիոն, 31 միլիոն, 42 միլիոն, հա, թուրքերի թիվը, սա պաշտոնական թիվ է, իսկ իրական թիվը թուրքերի 30 միլիոն, թուրքերը փրփրել են, թուրք բնակչությունը, ես ձեզ միշտ ասել եմ, դերս այս տարի, երկու տարի առաջ, ունեմ իմ ամենասիրած մասն բնական աճը դեմոգրաֆիան, ժողովրդի, ես ներկայացնում եմ Թուրքիայի բնական աճը, որ արևելյան մասում, փոքր Ասիայի արևմտյան մասում դեպի Եվրոպա, թուրքերի 90% ունեն 1 երեխա, իսկ քրդերի միջինը 5 երեխա է, 5, 6, 7, 8, այսպես են քրդերը. Եվ այսօրվա դրությամբ, եթե այս տարի քուրդը չի անցել արդեն Թուրքիից, իմ հաշվարկով անցելա, որ խառնվել են։ Դրա համար են ուզում կռիվ լինի։ Հաջորդ տարի անպայման անցնելու է թիվը։ Եվ այսքան մարդուն ասում են, ուզում են արաբ դեպորտանենք, էս անենք, ինչի, որտեվ այդ միջանկյալ ազգերը ոչ մեկ Թուրքի հետ չի։ Ինքը չի կարա արաբինասի, գիտես ինչ կա, աղբյուր ջան, ես քեզ փող եմ տալիս, ստեղ պահում եմ հելի քուրդ մորթի։ Չի անելու, կամ հելի հայ մորթի, չի անելու։ Հիմա դարը փոխվել է։ Մանավանդ այս բարխած արաբների մեծ մաս առևտրականներն են փախել, սրանք կռվողի դեր չունեն։ Ով փող ուներ, նա կռվից փախավ, ով փող չուներ, մահացավ, ինչպես Հայաստանում, ինչպես Արցախում, ինչպես ամեն տեղ Ուկրաինայում։ Դրա համար էլ այսօրվա դրությամբ Թուրքիան ունի լուրջ խնդիր։ Դրա համար էլ արանք են բերում, սկսել են արանք բերել, թե գենոցիդը թուրքերն են արել, մենք մեղք չունենք, այն ասում է գենոցիդը քրդերն են արել, մենք մեղք չունենք, բոլորդ էլ մեղք ունեք, բոլորդ էլ գենոցիդի մեջ մեղավոր եք։ Ուղղակի հիմա հաղորդում եմ, մոտավորապես 1000-ից ավել թուրք ու ադրբեջանցի են նայում, իմ մոտ ցույց տալիս չկան մարդանայում, ես ձեզ մի բան կասեմ։ Ոնց որ 15 թվին յուրի-յուրի երկի տակ մինչև 33 թիվը հայերին կոտորեցիք, այդ 33 թվի մասին ոչ մեկ չգիտես ինչի չի խոսում, որ մինչև 33 թիվը դերսի մի հայերին կոտորել են։ Ոնց որ յուրի-յուրի երկի տակ հայերին կոտորել եք, դուք կորցնելու եք երկիրը, փլատակների վրա լացելու եք, երկիր չեք ունենալու։ Ոնց որ Նեմրուկն եք սարքել, ոնց որ Անի։ Գիտեք որ երկի տակ, ձեր ամենասիրած երկի տակ, Իբրահիմ Թաթլիսեսի աննաման երկի տակ, աննամանը։ Հասկացաք, դուք այտենց լացելու եք, ոնց որ Թաթլինա լացում իր երկի ժամանակ, Թաթլիսեսը տենց է դուք եք լացելու։ Այս խոսքերը հիշեք, ես Ուկրաինայի կռվե պատերազմից 3 տարի առաջ ասեցի, Ռուսաստանի վիճակը այն է, որ կարակ բացեք, տարիներով ամիսներով տեսնեք, ես միշտ առաջ եմ ասել, սա լինելու է անխուսափելի է Թուրքիայում բաժանարար պատերազմը, անխուսափելի է, որտեղ Թուրքիան տրորել է արևմուտքի ոտքը, Թուրքիան տրորում է իրեն ստեղծող ջհուդի ոտքը, եւ դա լինելու է, որտեղ Էրդողանը բիզա ամբիցիաների մեջ է, բիզան իր կյանքը ապրել է, տղեկին թոռներին փողով ապահովել է, աշխարհի որտեղ ասած կարան գնան, ինքը հիմա ամբիցիա ինքը ուզում է պատմություն մտնի որպես հերոս, դրա համար միշտ Դուղրիլի ապանի մոտ տոնը նշում, Դուղրիլն է եղել մեր ազգի հերոսը եւ այլն բան, Ալպասլանն է եղել, իրան ուզում է տնի Դուղրիլի, Ալպասլանի կամ Օսմանի տեղը։ Իսկ այն մարդիկ, ովքեր ունեն ամբիցիաներ ու փորձում են նորից արյունով այս տարաշրջանում որևէ բանի հասնել, նրանք հաստատ ոչինչի չեն ասում։ Սա իմացեք բոլորի տականջին ուղևան։ Օխ, արեք ու տեսեք ձեր կոտորածը ինչ ալնել։ Դուք տեսնելու եք, իսկ Ադրբեջանը որպես պետություն, սա ասել եմ ու կկրկնեմ, ռուսական ծրագիրը ոնց ստեղծեց, Ստալինը ոնց ստեղծեց, այտենց է Պուտինը քանդելու է, որտեղ օկտակ ամեն ապրանք ունի օկտագործման ժամկետը, չունենալով մշակույթ, չունենալով կյանք, չունենալով ոչ մի արժանապատվություն, աշխարհին չունեք տված մի հատ խելացի մարդ, որի մասին բոլորը իմանան, ոչ Ազնավուր ունեք, ոչ Արամ Խաչատրյան ունեք, ոչ Ալի Խանը ունեք, ի՞նչ ունեք, ոչինչ չունեք, ոչինչ, նույնիսկ ադրբեջանական մսկիթ չունեք, ծիծաղելի է, ցույց տվեք աշխարհում մի մարդ, որ ասի ադրբեջանական մսկիթ եմ տեսել, դուք նույնիսկ մսկիթ էլ չունեք, բա որ դուք ոչ մի բան չունեք, ոչ հավատք ունեք, ոչ ես ունեք, ձեր պրեզիդենտի կնիկը նենց անստում, որ եղած չեղած երևում է, ոտների արանքի ստամոքսի խոց երևում է,
Բարձանում է ուղաթիր, որ եղած ճեղածը հետևից երևում է, որ ձեր ամբողջ պրեզիդենտի կինը հելու մտնում է Փեսեկի ծոցը, աղջիկները հելու մտնում են Ախրանիկի ծոցը, հետո մտնում է բոլոր երկրների ղեկավարների ծոցը, դուք ինչ ունեք, դուք նամուս բառը, որ ասում եք, այն որ Բաղիրովը ասում էր, ունաս Կովկասիա, ես Սլովը, նամուս, նամուս բառը ձեզնից հեռու է, ձեզ աննամուսն է հետաքրքրում, աննամուսը ձերն է, դուք չեք ապրելու. Երկրագունդ ունի մաքրման միջոց։ Ցանկացած ժամանակ պետությունները, որ վերանում են, ոչ մեկ այդ մտքով չի անցնում, օրինակ, ո՞նց եղավ, որ Բաբելոնի պես պետությունը քանդվավ։ Ո՞նց եղավ, որ Ասորեստանը քանդվավ, հսկական պետություն հետքը վերացել է։ Ո՞նց եղավ, որ Տիգրան Մեծի կայսրությունը քանդվավ, ո՞նց եղավ, որ Օսմանյանը քանդվավ, ու այդ ազգերը բայց մնացել են, ասենք Օսմանը քանդվավ, թուրքերը մնացին, ինչի՞։ Որովհետև իրեն ժամանակ գնաց, որ իրենք փորձեն մաքրագործվել իբր 21 թվականին Թուրքիայի դատանը ընդունում է հայերի եղեռնը, փորձում է դեմոկրատ խաղա, հետո Աթաթուրքը, որ էլի էթնիկ ջուդեր, հայերի տուներ, բանա ապրե, երկրի ձևը փոխեց, սարքեց իբր աշխարհիկ, ջրին գնացին, միջազգային սատանիստների հետ ջրին գնացին, հիմա հաջորդ կոտորածնա լինելու։ Նույններ Ալիևինը, քոչ որ եկաք, Կարա Կոյունլու, դուք ձեզ անվանել եք ոչխար, միազգ, որ իրան անվանի ոչխար, ես ոնց կարամ չանվանեմ ոչխար, ձեր ազգությունը եղել է սև ոչխար և սպիտակ ոչխար, դուք սևի շարունակություն եք կարծել, թե սպիտակ, ինչ որ է, դուք նույնիսկ ազգ չեք եղել, մի աղբերը պահել է սև ոչխար, կոչել են Կարա Կոյունլու սև, մյուսը պահել է սպիտակ ոչխար, կոչվել են Ակ Կոյունլու, նախ Կարա չեն կոչել, ադրբեջաներեն ավելի փնթի է ձեր գավառականը, դուք ասում եք Ախ Կոյունլու, Ղարա Կոյունլու, կնուղեն ձեր մոտ, եթե թուրքը ասում է չոջուկ, դու ասում ես չոջուխ, եթե թուրքը ասում է Արցախին Դագլիկ Ղարաբաղ, դուք ասում եք Դաղլիկ Ղարաբաղ, ասեմ ձեզ, ձեր լեզուն ստիպված փորձել եմ սովորել ուսումնասիրել, այսքանից հետո ոչ մեկը չեք ապրելու, ես ձեզ լուրջ եմ ասում, չեք ապրելու, չի լինելու այդ պետություն, եւ բնությունը միշտ ինքն իրան վերարտադրում է, վերարտադրում է ամեն ինչը, տեսեք կենթանիները մահանում, տեսակա վերանում նորն է ստեղծվում, ո՞նց, տեսեք որ կենթանուն ուզում են սպանեն, օրինակ ճապոնական կրետին ուզում են սպանեն, չէ, ճապոնական կրետը չի մահանում, ինչի՞, ասիմիլյացվում է, ինքը կարողանում է ներգրավել, հետո ադապտացվում է այդ եղանակներին, ցուրտ տակ չի մեռնում, որտեղ բնությունը չի թողնում, որ այդ տեսակը մեռնի, Աստված ու բնությունը, բնականաբար որ ասում ենք բնություն, դա Աստվածն է, հային այդքան սպանում եք, հայը չի վերանում, ինքը ընդհակառակը ավելի է մեծանում ուժեղան, ծառը քոքից որ կտրում ես, գարունը հազարած ճյուղ է աճում, հայ այդ տեսակն է, հա հայ ազգի մեջ ունեք դուք վերևները դավաճաններ, բան չունեմ ասելու, Նիկոլ, Ռոբերտ, Սերժ, եսիմ Լևոն եւ նրանց հարակից մարդիկ, բայց Հայաստանը չի վերանալու, վերանալու եք դուք, այս խոսքերս հիշեք, վերանալու եք երկու կողմից, մեկ Պարսկաստանի կողմից, մեկ էլ թուրքերի կողմից, չզարմանաք որ ձեզ ծախելու են, ձեզ ծախելու են հանուն նրա, որ Կիպրոսը հիմա չխլեն, կխլեն թե չեն խլի, սա արդեն հարցի մյուս մասն է, բայց ձեզ ծախելու են, որ Կիպրոսը չխլեն, էլ չասեմ հունական կղզիները, ամենամեծը Գյոկչադա կղզին, որ գտնվում է Էգեյան ծովում, դա էլ են խլելու, շատ հնարավոր է դիզի չի, որ Կիպրոսը մի քիչ պայ, ամեն ինչ այս աշխարհում հնարավոր է, իսկ ինչ վերաբերում է Նիկոլ Փաշինյանի բարբաճանքի եւ մնացածի, սրանք ոչ մեկ չեն անցնել, սրանք ժամանակավոր երևույթներ են, տեսեք ծառը որ այրում են, ծառը նորից շիվա տալիս, եթե մինչև վեր չեն այրել, չեն կարացի այրել, շիվա տալիս, բայց ծառի վրա այդ հետքը մնում ասպին ցավի, նույնն էլ հայն է, հային այրել եք, ոչնչացրել եք, կոտորել եք, եղեռն եք արել, հետքը մնացել է, բայց կործանում չէ, եւ հաջորդ լուրը կանադառնամ Ռուսաստանին, որը բավական ուշեղ է գալի Կովկասյան տարածաշրջանից, ուրեմն հյուսիսային Կովկասում, բացի նրանից որ Մայկոպի մոտ հրթիռներ են եւ բացի նրանից որ թռնում են, հյուսիսային Կովկասում շատ հետաքրքիր բաներ է կատարվում, Ինգուշիայում գնդակահարել են երկու եղբայրեն, մեկն էլ իրանց բարեկամ, ոնց որ հոր եղբոր տղա էր, երեքն էլ նույն ազգանունով էին, երկու հատ նույն տարիքի, ոնց որ զույգ էին, գնդակահարել են երեք ոստիկանի ու էս էլ էս ամսվա մեջ երրորդ ազգային տերոր չի սա, ազգային վերածնունդ է, ես համարում եմ ազգային ազատագրական պայքար, ինչի տերոր, որ մարդը չի ուզում գնա պատերազմ մեռնի, դրա համար տերոր, այսօր ռուսները ստիպված հայտարարել են, թե ինչքան մարդ է մահացել իբր, իբր հյուսիսային Կովկասից, հիմա թվերն ասեմ ծիծաղեք, ուրեմն ամենաշատը մահացել է
5500 5 հոգի, իդ ոնց հատեց, կլոր թվեր, գոլդ եք բրնացրել, էլի ռուսները, 5500 5 հոգի ամահաց է, այսքան տարվա մեջ Կովկասից, այսինքն մի փրփրեք արա, ռուսը մերել է 700000, դուք 5000 ինչ եք ուզում, ընդամենը, տեսեք, թվերը նենց կարդացի, մնաց մեջս, 1068 Դաղստանցի, 320 Կովկասյան ռուս, 280 հոգի չեչեն, 91 հոգի ինգուշ և շատ են գրել, 270 հոգի էլ ոսետ. Ուրեմն ասենք ծիծաղելի հիմն է, որտև այդ տեղից տարել են, եթե վերցնենք Կադիրովին, որին չեն կարա ասեն սուտա, թե կուզ իրանք տիկտոկ զորքեր են, Կադիրովի զորքերից տարել են 80,000 մարդ, մինիմումը. 80,000 մարդ է այնտեղ. Մինիմումը լավ հերու են, բանեն էլ հասկացել են, որ Կադիրովը տիկտոկ զորք է, ուկրաինացիները վաղուց. Հերվից դրոնով խփում են. Հա իրանք փախած բախկված են, դրոնով խփելուց ընդամենը 2 տարվա մեջ մեռելա, 3 տարվա մեջ մեռելա ընդամենը մի քանի հոգի, հա? 280 հոգի, հա? Լավ, ինգուշներն էլ հո առաջի գիծ են տարել, ինգուշները կադրովցիների հետ չեն գնացել. Բայց չեն այդքան ճիշտ մահացել. Բանն այն էր, որ այս նյութը տպեցին հենց այն ժամանակ, որ գնաց փողոցում արդեն անկարգություններ եւ անընդհատ գնում շարժում. Անկարգությունները պարբերաբար լինում նաև Դաղստանում եւ մյուս մասերում։ Ես հասել եմ, սա հենց այնպես չի լինում։ Արևմտյան հատուկ ծառայությունները աշխատում են տարբեր ուղղությամբ, տեսեք։ Աշխատում են թե հյուսիսային ուղությամբ, թե հարավային ուղությամբ, թե արևելյան, թե արևմտյան բոլոր տեղերից սեղմեն։ Եվ կխոսեմ Վրաստանի մասին հաղորդման երրորդ մասում։ Հաղորդման այս մասում կանրադառնանք Վրաստանի իրավիճակին, որտեղ մեր հարևանը ուզենք չուզենք, սիրենք չսիրենք, մենք պիտի անրադառնանք Վրաստանին։ Նախ Վրաստանը մեր հարևան երկիրն է, բոլորս գիտենք, պատմությունը գիտենք։ Չեմ ուզում շատ խորանալ, պատմության մասին պատմել եմ։ Ինչ ենք կոչվում վերացի, վերի ապրող, վերացի բառնա։ Առաջ ապրել են մեր կողքին, ասել են կողքիսներ, հետո վերևի մաս եղան, ասենք վերացիներ։ Հա, կարճ փակեմ թեման, վրացիների մասին բոլորս գիտենք, Վրաստանի բնակչության իրական թիվը 2.7 միլիոն է, ոչ թե 3.6 միլիոն, որտեղ սահմանները բացելուց հետո ինչքան վրացի ջեբկիրն արկաման կար եկավ Եվրոպա, դրանցից մոտ 3-400,000-ը բերդերում են փդում, մնացածներ մի կերպ ապրում են, ուղարկել են եւ այլն, ամենաշատը գտնվում են Իսպանիայում եւ Իտալիայում ու Հունաստանում, որտեղ ավելի բարդակ է, Գերմանիա ինչքան եկան ձերբակալվեցին, էլ Գերմանիա չեն կարողանում գալ, ասիկա գալիս են կամ պետք է խելոք ապրեն, կամ պետք է գնան, այլ գողությունները չի ազդում, բերդերը 37,000 վրացիք է։ Ասենք, Վրաստանի պետությունը Սակաշվիլին, որը ռուսական շպիոն էր, ինքը հայտարարեց պատերազմ Ռուսաստանի դեմ, լրիվ Նիկոլի պատկերն է, հանձնեց հողերը, դավաճան, տեսեք Նիկոլն է, չէ, Արցախը, Հայաստանը եւ վերջ հողերը գրեց, ստորագրեց, հանձնեց։ Սակաշվիլին հանձնեց, հետո գաստրոլների ուղարկեցին Ուկրաինա, Ուկրաինայի քանդեց, հանձնեց, եկավ Վրաստան, ռուսական կողմը արդեն որպես օգտագործած եւ փչացած ծակ ապրակ ձերբակալեց, սկսեց բերդ։ Հիմա Վրաստանում գնում է հարցը։ Ես այն օրը խոսել եմ Բիդինա Իվանիշվիլիի մասին, որը ոչ թե Բիդինա Իվանիշվիլի, այլ ջհուդ Բորիս Իվանիշվիլի, այ միջալոց Վրաստանից ելած շատ ղեկավարները Վրաստանի ամբողջ պատմության ընթացքում 90% է եղել ջհուդ։ Այս մասին ես ասել եմ, թե Օրջոնակիձեն, Շևարնաձեն, թե Ստալինը, թե նույնիսկ Մենշևիկյան Վրաստանի Չխեիձեն, այս բոլորը Չխենկելին, Չխեիձեն, Անդրկովկասյան Սեյմի Չխեիձեն էլ, բոլորը էթնիկ ջհուդներ էին տեղում ապրող։ Միջալոց ջհուդների քանակով Վրաստանը բռնում էր առաջին տեղը խորթային ժամանակ, իսկ ավելի շատ ջհուդ էին ապրում Վրաստանում, հետո Ադրբեջանում, հետո նոր Հայաստանում։ Հա, հիմա տակը չգրեք, մեկը ասել է 800,000, չգիտեմ, մի 800,000, լավ, Հայաստանը թողեն, էական չի։ Այդ մանր սխալները խնդրում եմ չբռնեք, էլի դուրս չի գալիս, որ սկսում եք մանրակրկիտ տանալ, հա, ճիշտ է, չեմ ուզում ես սխալ խոսեմ, նախորդ ներողություն եմ խնդրում անունների սխալի համար, երեկ ինձ մեր անունը չտան Սուրբ Հայրերից եկեղեցու մեկը շատ գովեց ու ասեց մեկ-մեկ անունները խախտում ես, ես էլ ասացի, նախ շատ շնորհակալ եմ ձեր գովասանքի համար, իսկ դու մետ մի տար, երկու տար խախտելը մարդ եմ, ես հո ռոբոտ չեմ, ոչ էլ ես միշտ պետական պաշտոնյա եմ, Ամերիկայի պրեզիդենտն է երկրների անունները խախտում, ես մի բար խախտեմ էլի, մարդ եմ հիմա, հա։ Հիմա, այս Վրաստանի վիճակը հիմա սարքել են ինչ, Սակաշ Իվանիշվիլին եկավ,
Ռուսական բնականաբար Գազպրոմի եւ մնացած փողերի շնորհիվ Վրաստանում իշխանությունը քցին, ցուցադրաբար ցույց տվեցին Բերթում ինչ էին անում մարդկանց այդ, ոնց էին նստածնում շամպանսկու շշի վրա կամ եսիմ այնտեղ հասկացակ ձերքերի դուբինկաները համապատասխան տեղ մտցնելով, Սակաշվիլին գծից քցին, դե վերականաբար ռուսական շպիոներ ինքը ընկավ, ինքը փախավ, ինքը ելավ, հողերը հանձնեց, գնաց Ուկրաինա, հետ եկավ Բերթ։ Էլի ձևը ռուսականն է։ Բայց հիմա որ Ֆրանսիայից եկավ Սալոմե Զուրաբիշվիլի, որ ընդհանրապես վրացերեն չգիտի ինչպես ասում են տեղի ապրողները, նրա բոլոր խոսքերը հիշեցնում է հայերը, ոնց որ ինչ է ոնց ասեմ են բազմաֆունկցիոնալ Տիգրան Արզականյանի կնիկը, որ խոսում էր հայերեն, քաղաքապետի տեխնատության խայտարակ եղավ ժողովրդի մոտ, ամիսներով ձեռք էին առնում, ով չի լսի ասեմ, կինը էթնիկ ռուսա ջհուդա խառ ինչ որ սենց ապրանք կեղերից կանգնեց, ասեց, ես ձեր բոլորի օգնության կարիքը կունանամ, սա ժողովուրդը մեռավ, բոլոր հումորային ալիքներով գնաց, կունենամ ուզեցավ ասել, էլի իմի դե էտա նույնն էլ ասում են, որ խոսումա Զուրաբիշվիլին, խոսումա ներողություն Սալոմե Զուրաբիշվիլին, ինքն էլ հայերեն ասում, բայց այս մարդը, քանի որ Եվրոպայից եկած, ինքը մենշևիկի թոռ ընդհանրապես վրացերեն չիմացել 19 թվին, 20 թվին փախել են վրացիները, պապերը, ու ինքը հետո բերեցին, դրեցին պրեզիդենտ, ինքը զբաղեցնում էր Վրաստանի արտաքին գործերի նախարարի պաշտոնը։ Մինչև այդ Վրաստանում ներքին կռիվներ կար, բնականաբար կար, Սակաշվիլին նստել էր, այո, Սակաշվիլին նստել էր Ռուսաստանի հրամանով, բայց հետո Ռուսաստանի հրամանով Հայաստանում տեղի ունեցած բանակցություններով Սակաշվիլին քցեցին դուրս, ինքը եկավ Հայաստան, նեղացած գնաց Հայաստանից, որտեղ այդ գործը հանձնված էր Հայաստանի կառավարությանը, որ ասեն Սակաշվիլի, խելոք հանձնվի։ Դրա համար խելոք հանձնվեց Սակաշվիլին։ Ներողություն, Շևարնաձը, ներողություն Սակաշվիլին, եկավ իշխանության։ Եկավ իշխանության, խայտառակությունը սարքեց, սկզբում լավ, հետո վատ, ինչպես բոլոր ղեկավարներն են ռուսի դրած դեմի 6 ամիս, 8 ամիսը լավ են անում, հետո սկսում են վատ անել։ Նայեք ուշադիր Հայաստանի բոլոր ղեկավարներին դեմի 6 ամիս կամ մի տարի նրանց գահակալությունը։ Իդեալական մի տարի հետո մարդուն վերցնում, ասես փոխում ես դառնա հրեշ։ Եվ հիմա այս Իվանիշվիլին իջան, որոշել են 24-ին թե 26-ին ընտրությունը, Կիրակի չգիտեմ որնա, ընտրությունը որոշել են այնպես անել, որ Ռուսաստանի հետ միավորման ձև ընդունեն, բնականաբար ժամանակադրության փոփոխությունը ոչ թե գնումա հարց է գնումա, որ իբր Ռուսաստանի միանան, բայց այդպես է գալիս։ Այսինքն կտրվել Եվրոպայից, Եվրոպան փոխնափակի, Եվրոպան սանկցիա դրել, Եվրոպան ամեն ինչ արել։ Բայց երեկոյան հատուկ լուր եկա, որ ռուսական սպեսնազը թաքուն մտել է Վրաստան։ Հիշեցնեմ ձեզ, որ նույն լուրը եկավ նաև ամսի 9-ի պայմանագիրք ընկելուց առաջ, որ ռուսական սպեսնազը հատուկ ծառայությունների ազգային անվտանգությունը մտել էր Նիկոլի շենք ու փակել էին։ Ու ոչ ոք չէր հասկանում ինչ անում, մենք ասում ենք ռուսները եկել են օգնելու, խաբում են եւ այլն, բայց պարզվեց ինչ, Նիկոլի Գիշերվա 2-ին հելավ ասեց, որ ես հանձնում եմ SAS-ը կապիտուլյացիա եւ այլն։ Հիմա այս նույն ֆոնի վրա, քանի որ Վրաստանում կա ամերիկյան զորքեր եւ բազա ֆրանսիական, ֆրանսիացիներ իրենց միրաժներով թռել են Վրաստան։ Վրաստանի տարածքում 24-ին քաղաքացիական պատերազմ սպասվում միանշանակ։ Եթե հանկարծակի հաղթի Եվրոպան, Եվրոպական կողմը ժողովրդի սկսվելու է միանշանակ, ռուսահենցնես չի թողնելու, արուն անելու։ Հիշեցնենք 91 թվականին բոլոր հանրապետությունում արուն հանեց, Հայաստանում հանեց, Վրաստանում հանեց, Մերձ Բալթիկայում հանեց, Ադրբեջանում հանեց, ինչի Ադրբեջանում հանեց, միակ երկիրներ, որ չեր անում, 398 թվին Բաքվում հայերին կոտորում էին, ձեն չկար, հենց էս ամբողջը սկսավ այդ թալանից հաբրգել ջհուդներին սպանել, նոր ռուսական զորքերը մտան, սկսան ադրբեջանց այդ ամբոխին հանցագործներին պետական հովանավորությամբ սպանել։ Նույնը հիմա կատարվելու է Վրաստանում, Վրաստանում բերե մցրել են, այսքան ռուս, որ եկել է Հայաստան, չի եկել ու գովում է Վրաստանում, մնում է ճանաչողորդը զսվում է, ում ցանկությամբ մնում, ում դաբրոյով մնում, բնականաբար ռուսական ջհուդական կագեբեի Իվանիշվիլի եւ մնացածի կողմից, եւ այս ղեկավարի, այս նոր վարչապետ էս լակոտիկի 81 թիվա, 85 թիվա, էս փնտին մազերը չսանրած, իրան Բորիս Ջոնսոնի ոչխար տեղը դրած։ Եվ երկրում ի՞նչ են անելու, այո, եթե ընտրությունը չհաղթեց ռուսը, արունա, եթե հաղթեց ռուսը, էլի արունա, որտեվ այդքան տարի փող են դրել, 10 միլիարդ մենակ Սակաշվիլի առաջի 3 տարվա մեջ են դրել Վրաստանի վրա։ Հայաստանից մոտապես 560 ֆիրմա գաղթեց Վրաստան ու այնտեղ բացեց իր ֆիլիալները, հարկ էժաներ, ամեն ինչի էժաներ, հիմա չգիտեմ, կարող է մի 3000 լինի, կամ կարող է կեսը գնացած լինեն։ Վրացիների ճանապարհը բացեցին Ռուսաստան, բնականաբար վրացիները, գիտեք,
աշխարհի ամենակրիմինալ ազգն է, այդ ազգի մեջ վատ տղա չկա, կամ գող են, կամ իշխան, ամեն դալան, ամեն պատճեն իրա գողն ունի։ Վրացիները գնացել են Ռուսաստան էլ իրենց հին ճանապարհով, այսինքն այդ արտոնություն տվին, ոչ թե հող տվեցին, չնայած վրացիները ուզում են որևէ հող Աբխազիան կամ Օսեթիան, Օսեթիան չեն տալի, հյուսիսային Օսեթիա կռիվ կնգնի իրենց եղբայր, Աբխազիանը չեն տալու, որտեղ 26-ը միջազգային կարգի կուրորտ ունի, ամենալավ կուրորտները Սևծովի վրա, պատկանում է Զալատի իպիսկի Ղրին, Յուբեկան, այդ Յուժնի Բերեկը և Աբխազիան, Աբխազիանը ավելի բարձր, Պիցունդան ամենաբարձրներից մեկն է։ Այսինքն դուրս է գալիս, որ այսօր ռուսը պետք է լի խառնի, խափի, ոնց որ Դավիթ Գարեջի բրթե վանկային համալիրը հայկական էր սարքին վրացական 15 կիլոմետր խորության վրա Վրաստանից տվեցին Ադրբեջանին, Ադրբեջան ասաց փագի հայերի ճանապարհը Արցախի վերջին պատերազմի ժամանակ 44 օրյայի ես այդ համալիրը կտամ, հետո վրացքին թքծրին, չտվեցին, ասին երեք մատի կոմբինացիա, վերցրա ու գնացեք տնով կերեք։ Ասին դուք սովոր եք Սակաշվիլին փող կապներ ուտում, դուք էլ երեք մատի կոմբինացիա արեք գերեք։ Ասին, արին, հիմա վրացիներին գցելու են կրակը։ Հայաստանի համար ինչ կլինի, ցանկացած դեպքում Հայաստանի համար Վրաստանի պատերազմը լավ հետևանք չի ունենա, եթե շուտ հաղթեն որևէ մի կողմը, ասենք եթե հաղթեն արևմտյան կողմը, բնականաբար Վրաստանի պատերազմը մեր համար դրական կլինի։ Աստված չանի, եթե հաղթեն ռուսական կողմը, սա լինում է Հայաստանի 4 կողմից փակման ձևը, եւ մեզ մնում է միակ ռեալ ճանապարհը, այդ մնում է Իրանի ճանապարհը։ Եվ վերջապես մի բան ասեմ, Վրաստանի ճանապարհը 94-ին Սակաշվիլին ասում էր, որ ես Աբխազիայի հետ պատերազմը ոչ թե սկսել եմ, որ Իրան սնեղեմ, ես սկսել եմ, որ մեր եղբայր հայերի ճանապարհը, երկաթգիստն ու ճանապարհը փակել են, բացեք, վիդեոն կա կարծեմ, նայեք, բայց պատերազմի ընթացքում Աբխազիան ռուսները գրավեցին, հա, ով չէր թողնում Վրաստանը ճանապարհ բացի, միշտ ասում էր, մենք ուզում ենք ռուսները, Աբխազները մեկ-մեկ բան էին գցում, էլի, այսպես խոխայծ էին գցում, մենք ուզում ենք վրացին չթողնում, հաստատ, դուք չեք ուզել, բայց ոնց է, Օսեթիայով և Ռոքով վրացին ճամփեն թողում էր, Աբխազիայով չէր թողում, ինչի՞։ Ասում են Ադրբեջանը խնդրել է, որ ձեզ զրի գա էժան գազեմ տալի կոպեկներով դրա խաթեր, իսկ ռուսները չէին ուզում։ Քանի վարկյան էր պետք ռուսին, որ Ադրբեջանի մի հատ զանգանի, զանգե, մի հատ թարսնայի, զանգանի, ասի բաց, ու Ադրբեջանը բացի, մենք տեսանք Ադրբեջանի կուտի գա, ռուսի շանտ լակոտնա։ Բա ոնց եղավ, որ այդքան տարի 34 տարի Աբխազիայի ճանապարհը փակեր, ու մինչև հիմա փակա։ Հիմա այդ վրացին ու Ադրբեջանն են անում, ռուս։ Չէ, մեր ամբողջ դժբախտությունների պատճառ ռուսներ, ու հիմա էլ, եթե Վրաստանը ընկավ, դեկուս քաղաքացիական կարճ վիճակը մեր համար լավ չի լինի, բնականաբար, կարող է շատ չազդի, բայց լավ չի լինի, ոնց որ են մի շաբաթը հիշում եք, որ Վրաստան-Ռուսաստան պատերազմեր, արհեստական էս լֆիկ-մֆիկը, արհեստական թանգացնում էին սնունդը, որ վայ չկա բան սենց, եթե այսպիսի բան եղավ, կռիվ եղավ, լավ չի լինի, բայց եթե հաղթեց ռուսական կողմը, դա հեչ լավ չի լինի։ Ես հավատում եմ, որ վրացի ժողովուրդը ուղեղ կունենա, ճիշտ է, ջուդը շատ է, դեղանողը շատ է, կբերեն մարդա մի երկու դոզա դեղնաբեր կտան, 10 դոզա կտանեն ընդրության, վրացի ժողովրդի 90%-ը դոզա է անում, դեղի տակ են, աղջիկ տղա եւ այլն, թմրանյութի տակ են, որից ներկա եմ եղել ես Վրաստանի նախարարներից մեկը, որ Երևանի հյուրանոցներից մեկում, ռեստորանում, հյուրանոցի ռեստորանում, որ բերել էին պատիվ տային, մտավ զուգան դեղարեց, պերետազիրովկով ընկավ, մի խոսքով զանգեց ինչ չտապոգնություն և այլն եկան տարա։ Վրաստանը ուղղակի վրացիների մեջ մի բան կա, իրենց գլխի պատի մեկը, որ հաստ է, իրենք կարողանում են շատ հարսի գլխի պատի հաստությամբ դիմադրել, օրինակ Հայաստանում ժողովրդական այդ ամրությունը չկա, տեսակ Վրաստանում, որ ամբողջ իշխանությունը դուրս էր եկել ժողովրդի դեմ, ջարդում էին, ամիսներով մնացին փողոցը, այդքան ծեցկերան, բայց իրենց ուզածին մնացին, մինչև օրենքը հանեցին, Հայաստանում այդպես չի, վրաս ծախվում են, թիմի անդամը միանգամից փող են տալիս, գնում գործա տալիս, հենց կոդեն բռնում են։ Ցավոք սրտի մեր մեջ էտի չկա, դրա համար Վրաստանի մոտ ինչ է լինի, բերեք վատն էլ ասենք լավն է, ինչ է լինի վրացու մոտ ստացվում է որևէ բան առաջ ընթաց, մեր մոտ չի ստացվում, որտև ժողովրդը որ հելում է միասին, պիտի մինչև վերջ կանգնի, դե ինձ թվում է սա հոգնածություն է մեր ազգից, ես հասկանում եմ նաև, չեմ ուզում փնովեմ, հոգնածություն է մեր անընդհատ փոխվող դավաճան ղեկավարներից, ես ոչ թե հույսով եմ, ես 100% հավատացած եմ, որ սրանք գնալու են, շուտ, շատ շուտ,
Գնալու են ու տեղը գալու են նոր ազգային ուժ, որը կկարողանա երկիրը հանի այս վիճակից, ոչ միայն երկիրը հանի, այլև վերադարձնի հողերը, այո, վերադարձնի հողերը, ու ոչ թե այնքան ինչքան կար, այլ ավել, որտեղ այնքան ինչքան կար, սա լինում է պարտություն էլի։ Եթե դու տվել ես 5-7000 զոհ, կորցրել ես այդքան տարածք, այդքան փախստական, այդքան երկրից գնացած, մարդը նոմա որ դու մինուս ես գնաց, այդքան միջոցներ։ Դու պետք է ստանաս ավելին, իսկ ավելին ստանալ հնարավոր է միանշանակ։ Ինչի շնորհիվ, դա էլ արդեն գաղտնիք է, չեմ կարող բացահայտել։ Այսքանով ուզում եմ ավարտել այսօրվա հաղորդումը եւ հիշեք, հայի դեմով դուրս է գալիս վերև Աստված կա, իրան պատասխան արժանի ստանում է, կլինի վրացի, կլինի թուրք, եսիմ, ջահուդ, ռուս, ուզբեկ, գերմանացի, ամերիկացի, ով ուզում ալի։ Հայի դեմ հենց խաղում են, պատասխանը ստանում են։ Եվ այսքանով ավարտեմ, իմ հետ կրկնեք բարեմաղթանքը, մաղթում եմ ձեզ լավ հանգստյան օրեր ու ուշադիր եղեք եւ աչալուր, մի տրվեք ամեն մի սուտ, խոսացող, երանելի, եսիմ դեպիլների։ Մահ Հայազդի թշնամիներին, անկախ նայես ներքին թե արտաքին, մահ Ամալեկների թշնամիներին, հաջորդ տարին Արցախում, հաջորդ տարին Նախիջևանում, հաջորդ տարին Գանձակում, հաջորդ տարին Բագարանում։ Այո, Բագարանը մեր քաղաքն է եղել, դա էր պատճառը նաև, որ Ստեփան Շահումյանը իշխանությունը վերցրեց իր ձեռքը։ Հաջորդ տարին Կարսում, հաջորդ տարին Մուշում, հաջորդ տարին Վանում, հաջորդ տարին Կարինում, հաջորդ տարին Կիլիկիայում, հաջորդ տարին Անգորայում, Անգորան էլ մեր եղել, մինչև 1926 թիվը 71% բնակչությունը հայ են եղել, հաջորդ տարին Պոլսում, Պոլսի բնակչության 60%-ը միշտ հայ է եղել։ Ամեն։